Warum, Borussian? Sehe ich an meiner Pika, ich hatte keinen Jamin, du gestern, weißt du, ich hatte keinen Ore. Je wie es Lerif Gurzazurk Vichakum, der Rekanum, wo nachher zu nennen, mich dort ist nur Pasta Banere, je Magavarschner, ist der Sainz, die Masse der Russen. Ես ես պահին որպես փաստաբան հանդես չեմ գալի, հայրենիքի փրկության հետ կապված գործողությունները ցանկացած գործից ինձ համար շատ ավելի կարևոր են, ես որպես քաղաքացի գտնվում եմ այստեղ, որպիսի իմ փոքրիկ լուման փորձեմ ներդնում կատարեմ այս ապազգային իշխանության հերացման հարցում, որովհետև վիճակը իրականում խայտառակ վիճակ է տիրում Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանության մոտ, դրա մասին խոսում է նաև գլխավոր շտաբի հայտարարությունը, այս պահին փաստացի իշխանությունը թաքնվում է ոստիկանական և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետևում և որևէ կերպ չի ուզում առերեսվել այն իրականության հետ, որ չեն վայելում որևէ վստահություն և պետք է րոպե առաջ հրաժարական տան։ Պարոն Պողոսյան, շատ պարադոքսալ վիճակ է, ուժային կառույցների մի մասը շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանի կառավարման տակ, բանակի քաղաքականությունը վարող կառույցը, այսինքն Վաղարշակ Հարությունյանի գլխավորած պաշտպանության նախարարությունը շարունակում է մնալ վարչապետի կառավարման տակ, գլխավոր շտաբը լրիվ դուրս է եկել, այսինքն բանակը առանձնացել է և բանակը գործում է անկախ, և ասում ես մի արասը հիմա, որ գործողություններ տեղի ունենան, դա նշանակում է բանակը այլևս պարտավոր չէ կրել, ինչ որ ներողություն, հրամաններ չկատարել Նիկոլ Փաշինյանի։ Տեսեք, ես որ ասում էի պետական որևէ ինստիտուտ այս պահին բնականոն գործունեություն չի իրականացնում, ես նաև հենց այդ գերատեսչությունների մասին էի։ Դուք նշում եք քաղաքականությունը վարող կառույցը նախարարությունը, բայց եկեք չմոռանանք, թե ինչից հետո նշանակվեց նախարարը պաշտպանության նախարարին և ամենակարևորը ով նշանակվեց պաշտպանության նախարարը, այսինքն այդ տվյալ անձի պաշտպանության նախարար նշանակվելը պայմանավորված էր միմիայն այն հանգամանքով, որ ինքը մինչև մահ պետք է վարձահայտուց լինի Նիկոլ Փաշինյանին իր զինվորական կոչում ապօրինի եղանակով վերականգնելու համար, իր գործած նախկին անօրինականությունների համար, այո, այդ առումով ես որևէ տարօրինակ բան չեմ նկատում, ես նաև տարօրինակ չեմ նկատում, որ իսկ իրապես ճանապարհ անցած բարձրագույն սպայակազմը հրաժարվել է այդ գործարքի մաս կազմել և ինքը իրեն ուրույն ձևով է դրսևորում այս պրոցեսներում, ընդ որում միանգամայն օրինական, որովհետև երեկվա հայտարարությունից հետո փորձ կատարվեց քրեական արդարադատության ոլորտ տեղափոխել գլխավոր շտաբի և բարձրագույն սպայակազմի հայտարարությունները, իբր ցույց տալով, որ ռազմական հեղաշրջման փորձ է եղել, ես հիշեցնեմ, որ ռազմական հեղաշրջում ինքնին այդպիսի բնորոշմամբ քրեական օրենսգրքով արարք նախատեսված չէ, չկա այդպիսի բան, այսինքն իսկ կոնկրետ գործողությունները, թե իրենց մեջ ինչ են պարունակում, պետք է եթե հանցագործություն լիներ, այս պահին մենք ունենայինք հարուցված քրեական գործ, ակնհայտ է, որ չունենք հարուցված քրեական գործ այս իշխանության պարագայում, նշանակում է, որ բանակի գործողությունները միանգամայն օրինաչափ են եղել և որևէ քրեական հանցակազմի մասին խոսք լինել չի կարող։ Մի այսպիսի դիտարկում արեց իմ ավագ գործընկեր Էդիկ Անդրեասյանը, նա ասաց, որ բանակը գործեց ուշացած, դա շատերն են ասում, և բանակը գործեց իրերի դասավորության տեղերը փոխելով, պիտի սկզբում գործեր ռազմական դրության պայմաններ են մանավանդ ձերբակալելու, նրան իշխանությունից դուրս բերելու ճանապարով, հետո նոր երեկոյան հնչեցներ հայտարարություն, բայց շտապեց գեներալիտետը հնչեցրեց հայտարարությունը, որ պահանջում է գործող քաղաքական իշխանության հրաժարականը, և հիմա փաստորեն գնդակը դատախազության դաշտում է և ազգային անվտանգության ծառայության։ Մենք նաև ունենք ինֆորմացիա, որ ազգային անվտանգության ծառայության պետը գիշերը եղել է գշպետի սենյակում։ Ես ձերս կմնամ գնահատականներ հնչեցնելուց, թե ինչում շտապեց, ինչում չշտապեց, այսինքն այդ լիազորությունները
ռազմակը, տեսեք, հարցը միայն բանակինը չի, այսինքն բանակը դիտավորյալ գործող իշխանությունը փորձում է ներքաղաքական պրոցեսների մեջ ներքաշել, ինչը որ կարծում եմ, որ չի տրվելու, բանակի հավասարակշռված հայտարարությունից էր կախված, բայց այդ բազմաթիվ փաստական տվյալները երկրի բարձրագույն իշխանության կողմից տարբեր հանցագործություններ կատարելու, տարբեր քնչական մարմիններով և մեր փաստաբանների անհատական ջանքերով և ամբողջապես մոտ 200-300 փաստաբանով հաղորդում հանցագործության փաստն էին ընդգծել, գտնվում են տարբեր քնչական մարմիններում գլխավոր դատախազի ենթակայության տակ։ Այսինքն, եթե ցանկությունը լիներ Նիկոլ Փաշինյանին քրեական պատասխանատվության ենթարկելու հետ կապված հանգամանքները, առաջինը պետք է իր գործողությունները կատարել, կարծում եմ, գլխավոր դատախազությունը։ Ունենք այն վիճակը, որ գլխավոր դատախազությունը ևս վերջին 2.5 տարվա ընթացքում հլուհնազանդ կատարել է Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն է հայտնում իրեն նշանակել։ Այո, կատարել է հլուհնազանդ Նիկոլ Փաշինյանը անօրինական և ապօրինի հրահանգները, և այժմ այդ ապօրինությունների տակից մարդիկ գիտակցում են, որ վաղը պատասխան տալու ժամանակն է գալու, և որևէ քայլ չեն կատարում, որպեսզի այդ պատասխանատվության ենթարկվելու ժամկետը մոտենա։ Ուստի ես կարծում եմ, որ բանակը միակ կարույցը չի, որ ես պահին իրավունք ունի և իրավասություն ունի Նիկոլ Փաշինյանին ձերբակալելու։ Առաջին հերթին պետք է պաշտոնատար անձինք, մասնարարպես իրավապահ մարմինների ներկայացուցիչները, գլխավոր դատախազությունը հասկանան, որ իրենք ընդեղ նստած չեն Նիկոլ Փաշինյան անձի համար և նրա հրլու հնազանդ ծառաները չեն հանդիսանում։ Մենք փաստացի ունենք հակառակ իրավիճակը, ու ընդ որում այդ խնդիրը նոր խնդիր չէ, այդ խնդիրը վաղուց եկող խնդիրը, վերջը կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում հենց օրինականության առումով հանդես եկող պետական մարմիններ կստեղծվեն ու այդ գործողությունները կկատարվեն։ Ամփոփելու, եթե լինենք, մենք արձանագրում ենք գիշերվա խաղաղությունը, ձերբակալություններ չեն եղել, մենք արձանագրում ենք Նիկոլ Փաշինյանի այն ելույթը, որ նա բորբոքված Հանրապետության հրապարակից ասաց, որ գեներալ ծետի հայտարարությանը պետք է հետևեն ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության համարժեք գործողություններ, և արձանագրում ենք դրանից հետո, 4-5 ժամ հետո, արդեն գիշերային այցը գլխավոր շտաբի պետի սենյակ, սա արդյոք չի խոսում նրա մասին, որ գուցե հանձնարարությունները իջեցվել են հրահանգները, բայց նրանք չեն կատարվել, այսինքն մենք սպասենք, որ ուժայինները կմիանան և հանրային պահանջին։ Տեսեք, ակնհայտ, իմ կարծիքով ակնհայտ է, եթե բանակի ղեկավարության կողմից գեներալիզետնի, ովքեր որ նաև բարձրագույն սպայակազմը հայտարություններ տարել էր, թեկուզ չնչին հանցագործության հետ կապված առնչություն ունեցող գործողություն հայտարարություն լինել, այս իշխանությունը ժոպե առաջ ձերբակալելու էր և գործողություններ էր սկսել։ Նրան վստահ եղեք, որ բանակի գործողությունները եղել են օրինականության շրջանակներում, ու երեկել Նիկոլ Փաշինյանի… Ինձ թվում է, իրենք իրենց ռեսուրսը լավ չեն գնահատել, այդ իսկ պատճառով չեն կատարել որևէ գործողություն։ Ես ինչքան մամուլին հետևեցի, ազգային անվտանգության ծառայության տնօրենի այցը ավելի շատ համոզելու միտում ուներ Նիկոլ Համոզելու, որ հրաժարական։ Այո, հրաժարական գլխավոր շտաբի պետը քաղաքական նպատակով։ Եկեք ֆիքսենք, եթե հանցագործություն կատարած լիներ, ապա ոչ թե պետք է համոզեին, որպեսզի հրաժարական տա, ապա պետք է ձերբակալային, եթե հանցագործություն կատարած լիներ։ Իրենք գիտակցում են, որ բանակի կողմից որևէ հանցագործություն չի կատարվել, հակառակը իրենց կողմից կատարված արդեն մամուլում հրապարակվող ռազմական որոշ հանցագործությունների մեղքը փորձում են բարձել բանակի վրա, բանակը այդ հարցերում ընդդիմացել է օրինական կարգով, ինչի արդյունքում գնում է ծածկատմփոց անելու մակարդակը։ Եթե բարերին ուշադրություն դարձնենք, նույն այդ Փաշինյանը, երբ որ երեք, որ ես շատ դժվարությամբ եմ լսում, բայց երեք հենց բանակի հետ կապված հարցերում փորձեցի լսեմ, ինքը նշում է նաև խնդրանքի կարգով, նախագահին պահանջում էր, որպեսզի ստորագրվի, նշում էր, որ մնացած սպայակազմին, նշում էր, որ ունի Գասպարյանի հրամանի ներքո են գործը, իրենց հետ խնդիր չունի, իր խնդիրը համուզել կամ հրաժարվել, այսինքն հանցագործության և մնացալի մասին խոսք չկան։ Ստեղ
ուժերի, այսինքն իշխանությունը գիտակցում է, որ այս պահին բանակի նկատմամբ որևէ գործողություն չի կատարել, որովհետև առաջ հերթին դա կլինի անօրինական, երկրորդ այդքան ռեսուրս չունեն, եւ ամենակարևորը փորձում են այդ խնդիրները ծածկադմփոց անելով, կոնկրետ օնի գազպարին հերացնելով, փորձեն գործողությունների անցնեն, այսինքն բանակի նոր ղեկավարություն, բայց ես դիտելով այդ ցանկից ովքեր որ միացել էին, բոլորը բանակը չի ենթարկվի ամեն պատահական մարդ, բոլորը ճանապարհ անցած քայլոնների ամենահպարտ քայլոն լինի, ճանապարհ անցած մարդիկ են ու կարծում եմ իրանք հենց ուղնուցուցով զինվորականներ լինելով իրանք ծայրահեղ անհրաժեշտությունը այս պահին առաջացել, ուստի դիմել են այդ քայլին եւ իրենց քայլը միջևերջ պաշտպանել։ Երեք Գյուրի Խաչատուրովը գեներալ գնդապետ եւ Մովսես Հակոբյանը հասկացրին, մեսիջ արեցին, որ չփորձեք բանակի դեմ դուրս գալ, եւ այս սկոչը ուղղված է նաեւ ԱԱԾ-ական գեներալից է։ Ես կարծում եմ բանակի, ես այդ տերմինաբանությանը մի քիչ համաձայն բանակի դեմ դուրս գալը, բանակը ոչ մեկի դեմ դուրս չի եկել, բանակը օրինականությունն է ապահովում, երկրի ներքին անվտանգությունն է այս պահին անվտանգության ուղղված կոչեր է անում, ինչը գնահատելի է, ինչը նաև մեր ժողովրդի կողմից պետք է հավանության եւ պաշտպանության արժանանա։ Այն ինչ տեղի ունենում Հայաստանում, տեսեք վերջ 2.5 տարում, դասագրքային ճշմարտություն է, թե ինչ է տեղի ունենում այսպիսի շարժումների պատճառով։ Հիմա նաև այդ գործողությունների սխալը կախված է նաև թե ինչ իշխանությունը նյարդերը ինչքան տեղի կտա։ Հատակը, որովհետև հատակը իշխանության որտեղ է, որովհետև այն ինչ կատարվում է իշխանության կողմից այս պահին, դա եթե ամպագորգոր չէ, ինչի է, ազգակործան գործ, պետականակործան գործունեություն է։ Հիմա ինչքան իրենց հատակը ավելի ցածր լինի, մեր պետությունը վերջում, մենք հաստատ հաղթահարելու ենք, վերջում ավելի մեծ բաժին կհասնենք։